Նախկին վարչապետ Սահաթ Հարիրիի հրաժարումեն 4 օր անց կոչերն ու ջիքերը գշարունակվին շուտապույտ լուծման գծով։ Ներքին քաոսին գողքին արդակին սպառնալիքները նույնքան մտահոգիչ են։ Լիբանանցի պտածու թերացող վարիչներուն թեմ ուղված եվրոպական բաժամիջոցներ, գարկմի երգիրներ ու Լիբանանի օժանդակության գասեցում, սպասելով խոստացված բարեկարգումներու, Միացյալ Նահանգներու զգուշացում Լիբանանյան ապահովական գացության բրնգում են Իսրայելի թելաթրանկի իր բարեկամներուն ոչից 1 դոլար Լիբանանին իբր բադիժ։ Արաբական խորհրդարանի նախագահ Հադել բն Աբդերռահման ասումի բնդեց, որ Լիբանանյան կառավարության գազմությունը անհետացկելի պահանջք է։ Գազմագերբության Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ Միացյալ Ազգերու գազմագերբության 4 օգոստոս 2021-ին Բեյրութի նավահանգիստի բայթումին առաջին դարելիցին օրը տեղի ունենա Լիբանանի օժանդակության միջազգային խորհրդաժողով, որուն նպատակն է ցերկ երկարել լիբանանցիներուն, որոնց կացությունը օրեոր գվատարանա։ Բերգարար ջիքեր գշարունակվին, նախագահ Հաուն գշարունակե երեսփոխանական խորհրդակցությունները։ Ճակատագրական են կալիք օրերը։ Ըստ UNICEF-ի հաղորդակցության, լիբանանցիներու 77-ը առ 100-ը անկարող է դարրական սնունդ գնելու։ Բայթյուն ավետանք վիճակի մեջ ոմանք հորեդես են բնթելով, թե նոր կառավարություն չկա եւ Հասան Ձիաբի կառավարությունը պիտի շարունակե իշխել մինչեւ խորհրդարանական հարաճիգ անդրությունները մայիս 2022, սակայն այլ աղբյուրներու համաձայն մեծ չանք կտապվի երեսփոխանական ընդդրություններու թվականը կանխել եւ զանգայացնել փետրվար 2022-ին։ Երբեմնի թրախտային Լիբանանն այսօր հայտնված է թժողքի մեջ։ Ոչ լույս, ոչ տեղորայք, ոչ բենզին, ոչ էլ մարդավայել ապրելու հույս կա։ Փողոցը կմնա լարված։ Հյուսիսի, հարավի եւ մայրաքաղաքի մեջ ցուցարարներու եւ ապահովական ուժերու միջև փախումներ տեղի ունենան։ Ճանապարհներ կփակվին իբրև փողոք, ապրուստի պայմաններու վատթարացման դեմ, ինչպես նաեւ ճաշարաններ կքարգոծվին։ Անցնող օրերուն ընթացքին վարելանույթի գայարանները վերածվեցան պատերազմի դաշտի։ Սաստիկ դոթին ժամերով գարկի կանգնած քաղաքացիներուն միջև դեղի ունեցան վեճեր, նույնիսկ կրագոցներ։ Բենզինի թիթեղինքինը 22000 լիբանանյան ոսկի են բարձրացավ 74000 լիբանանյան ոսկիի։ Գասկազներ կան, որ լա 200000-ի, որպես աս խնդիր են դուրս ելենք, ժողովուրդը մտահոգ է, այսօր նույնիսկ գարկի գեցած է, անցյալները շատ գարկեր ու գեցած են։ Այսինքն մեկ թիթեղ բենզինը ստանալու համար մոտավորապես 1.5 ժամ գարկի կգնային որ։ Լիբանանի վիճակը մեզ մեծ ավե իբր հայ ժողովուրդ, լիբանանցի ժողովուրդ, մենք կանի երկրորդ հայրենիքը գսեմենք Լիբանանը, աժանի չէ աշ ժողովուրդը աչաբի։ Տեղարաններու թարանները գշարունակեն մնալ թադարք։ Տեղորայք ներածող ընկերություններու սենդիկային նախագահ Քերի Մշբարա հայտնած էր, որ տեղորայքի ներածումը ամիսները ի վեր գեցած է։ Միայն ձեր տեսած դեղերն ունենք, պահեստում դեղեր չկան։ Ճնշման, տրիգլիցերին, խոլեստերինի դեղեր չունենք։ Դրանք փորձում ենք լիբանանյան արտադրությամբ դեղերով փոխարինել։ Լիբանանյան արտադրության դեղերն էլ շուտով կպակասեն, քանի որ ամերիկյան դոլարի արժեքը հասել է 24000-ի։ Ընդհանրապես քիները կփոխվի ամեն 3 ամիս, 6 ամիս կամ բաներ, որ ընդհանրապես չի փոխվի նույնիսկ։ Բայց հիմա ճշմարտաբար ամեն օր նոր քին գավաճարականներն են։ Շնչահեղձ կլա ժողովուրդը, երբ օրվա 22 ժամը էլեկտրագանություն չգա։ Ո՞ր միացնել օքսիգենի մեքենաները, որպեսզի շնչեն հիվանդները։ Փաթիլ Մգրդիչյան, Լուրեր։